Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ, ուզում եմ այսօր ձեզ ներկայացնել Երևանի Սուրբ Զորավոր եկեղեցին, ծանոթանանք մի քիչ մեր եկեղեցիների հետ, որովհետև երբեմն, որ հանդիպումները լինում են Սուրբ Զորավոր եկեղեցում, շատ մարդիկ հարցնում են, թե որտեղ է Սուրբ Զորավոր եկեղեցին։ Այն Երևանի ամենագողտրիկ եկեղեցիներից մեկն է, գտնվելով Երևանի կենտրոնում, նայեք, թե ինչպես գալ Սուրբ Զորավոր։ Այս փողոցը, որ դուք տեսնում եք, սա Պուշկինի փողոցն է։ Պուշկինի փողոցից այս դարաննով թեքվում եք, գալիս եք այստեղ, և հիմա այստեղ աստիճաններով բարձանում ենք այսպես դեպի Սուրբ Զորավոր։ Իսկ մյուս մուտքը Փարպեցու կողմից է, որը որ Թումանյան փողոցից է։ Հիմա տեսեք, Պուշկինի կողմից եկանք, այսպես բարձանում ենք Սուրբ Զորավոր, կտեսնեք ինչ հրաշալի եկեղեցի է։ Նայեք, այստեղ մի այսպիսի կամար կա, և ահա, տեսնում եք, ինչ գեղեցիկ եկեղեցի է։ Իսկ այն կողմը տանում է դեպի Փարպեցու փողոց։